Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նախօրեին Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը հանդիպում է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Թերթի տեղեկություններով Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը Նիկոլ Փաշինյանի հետ քննարկել է բանակաշինության, անվտանգության ու Արցախում ստեղծված իրավիճակի հետ կապված հարցեր։ Թերթի աղբյուրները նաև փոխանցել են, որ Նիկոլ Փաշինյան-Վիտալի Բալասանյան հանդիպմանը քննարկվել է նաև Հայաստանում եւ Արցախում ստեղծված քաղաքական իրավիճակը, դրանից դուրս գալու հնարավոր ելքերը։ Իրատես թերթը գրում է. Ժողովուրդը լավ խոսք ունի, երկաթը տակ-տակ են ծեծում։ Ընդդիմությունը կորցրեց Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճիշտ ժամանակը ու դրանից օգտվելով այսօր իշխանությունն է անցել հակահարցակման։ Այսօր ամեն ինչ ընդդիմության դեմ է աշխատում, եղանակային պայմանները իշխանության ֆեյքերի նոր թափով գործի լծվելը, ընդդիմության առաջնորդների հանդեպ մեծ թափ ստացած վարկաբեկումները։ Ավելին, Փաշինյանն այնքան հանգիստ է զգում իրան, որ իր աղանդավորական ընտրազանգվածով պատրաստվում է հարցակվելու մայրաթորի վրա։ Մյուս ուղղություններով էլ շարունակվում են փաշինյանական օպերացիաները, իրավապահ համակարգը լծվել է պատշիչ գործողություններ իրականացնելուն, հիմնականում իրենց հողը պաշտպանողների դեմ։ Դավաճանական ակտից հետո դարան մտածներն արդեն կատարված նիփր արդարացնող թեզերով ողողում են համացանցը, լրատվական դաշտը և հերթական անգամ լվանում ուղեղները, իսկ այս ամենի դեմ ընդդիմությունը շատ թույլ քայլերով է պայքարում։ Հրապարակ թերթը գրում է. Ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը մնացել է օդում կախված, թեև պատերազմից հետո Փաշինյանը, ենթարկվելով մի քանի պատգամավորների շանտաժին, թե կմիանան անվստահություն հայտնողների բանակին, եթե անվտանգության խորհրդի քարտուղարին ազատի, նրան չազատեց պաշտոնից, սակայն թերթի իշխանական աղբյուրները պնդում են, որ Գրիգորյանի պաշտոնանկությունը հասունանում է։ Սորոսական պատգամավորների պահանջով այդ հարցի լուծումն ընդամենը հետաձգվել է, բայց չի փակվել։ Հիմա, երբ Փաշինյանին հաջողվել է իմ քայլում որոշակի կայունություն հաստատել, նա այլևս չի վախենում այդ մեկ տասնյակի չափ պատգամավորներից։ Արմեն Գրիգորյանի խաղից հանելու ծրագրի շրջանակում անցած շաբաթ իմ քայլը նրան հրավիրել է ազգային ժողով և փակնիստում հորդորել ինքնակամ հրաժարական ներկայացնել, քանի որ նա այևս տապալել է իր գործառույթները և չի իրականացրել այն, ինչ պետք է աների պաշտոնե։ Իրատես թերթը գրում է. Այժմ, երբ շատ է քննարկվում խորհրդարանական մեծամասնության, իմ քայլի ներկայացուցիչների մանդատից հրաժարվելու կամ խմբակցությունից դուրս գալու հարցը, որոշ պատգամավորներ ընդունում են, մանդատն իրենց վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ընծայել։ Թեև նրանք, ովքեր դուրս են եկել խմբակցությունից, լրագրողների հետ զրույցում վստահեցնում են, որ դռնե դուռն կաց համոզել են ընտրողին, բայց խմբակցության ներսում տրամադրություններն այլ են։ Իրատեսի հետ զրույցում իշխանական պատգամավորներից մեկն անկեղծաց ել է, իսկ այդ մանդատն ով է տվել, իրենք են վաստակել, գրեթե բոլորը դա ուղղակի նվեր են ստացել Փաշինյանից, նրա անվան տակ են քվեստացել, նրա անվան տակ քարոզ արշավ իրականացրել, մարդկանց ասել, ընտրելով մեզ Նիկոլին եք ընտրում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Այս տարվա նոյեմբերի վերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմել է 7 միլիարդ 947 միլիոն դոլար։ Ըստ ֆինանսների նախարարության հրապարակած տվյալների, մեկ ամսում նոյեմբերի ընթացքում պետական պարտքը նվազել է մոտ 29 միլիոն դոլարով։ Իսկ տարեսկզբի համեմատ պետական պարտքն ավելացել է 606 միլիոն 900 հազար դոլարով։ Իդեպ, ըստ որոշ կանխատեսումների, այս տարեվերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կկազմի 8 միլիարդ 850 միլիոն դոլար, իսկ 2021 թվականի վերջում 9 միլիարդ 215 միլիոն դոլար։ Նման կանխատեսումներ առկա են Հայաստանի հաջորդ տարվա պետական բյուջեի նախագծի հիմքում։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է նաև, որ արտաքին պարտքը 6 միլիարդ դոլար է, որը 34 միլիոն 600 հազար դոլարով ավելացել է հոկտեմբերի համեմատ։